Բժշկյան, անի, էս օպերացիան պարտադիր է պետք։ Անպայման պարտադիր, պարտադիր ախպեր ջան։ Դե աստեղ էլ ախպեր ջան, գրել եմ, թե ում ինչքան պիտի վճարես։ Էդ օպերացիա է անում։ Իսկ բժիշկ սենք չի անի։ Չէ, չի անի, չի։ Մասի չի։ Հա։ 20 դոլար։ Են կաշկեն է, չէ՞ դի։ Հա։ Օպերացիոն քույր։ Կաշկը ջուն պիտի տաս, էլի 20 դոլար։ Օպերացիոն քույր 50 դոլար։ Հա։ Լավն է։ Քույրը թե օպերացիոն քույրը։ Դա։ Վիրահատող բժիշկ, վայ, դի դուք 200 դոլար։ Դա դի ձեզի համար։ Հա, մերսի։ Ու անես, անես դա, անես դա, Անեստեզիոլոգ։ Անեստեզիոլոգ 500, 500 դոլար։ Բժիշկ 500, այս անեստեզիոլոգ դի գով է որ։ Դեք նարկոզ տվողն է, քնցնողն է, ով որ քեզի պիտի քնցնե, այդ մարդն է։ Ոնց չէ խելը համար 500 դոլար մեկ հնելու համար։ Քնելու համար 10 դոլար է, ախպեր ջան։ 500 է կերա, դու 10։ 490 դոլարը քնից հանելու համար է, ախպեր ջան։ Yeah. Արի, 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 արուստատ, արի։ Կարելի է այստեղ ավելի մաքրեմ։ Բժիշկ ես ով է։ Արուստատ, մեր հավաքարը։ Ոնցի հավաքարի։ Դա դայմակը Տարել է արուստատ։ Արուստատ է։ Դու չէ, մար ցույց ի՞նչ դա մար էս մարանը եղնիկը ինչ դե գալիս անդի։ Դեռ չեմ առնի։ Արուստատն է։ Աշխատավարձի տեղը արդեն երրորդ անգամ է պլաստիկ օպերացիա կենե։ Հա։ Սեքսապատանուկը դու ես։ Հա, սեքսի կարիք ունիս։ Բժիշկ, Հա, լուրջ պրոբլեմ կա։ ինչ պրոբլեմ։ Պատկերացրա սիտուացիա։ Է, Առավոտ զարթնում։ Առուջի պես։ Հա։ Թռնի միանգամից կնգս հələ։ Ու արդեն գիտես։ Մերձենակը։ Ի՞։ Մերձենակը։ Մերձենում ենք, ապրես։ Այո, հետո տնից դուրս կուք։ Է։ Կմտնենք դեմի հարևանու տուն։ Ոյ, մենակ գնա տեսնես, ես դուռ եմ սիրում։ Ինչ կենենք։ Էն ամեն բանից։ Է, մերձենում ենք։ Այո, ես։ Happy։ Խաշա։ Ա, հետո մտնում կը գործի։ Իմ օֆիսը։ Կմտնեմ սենյակ, ունես կմտնիով։ Քարտուղարի։ Մենակ տեսնես, այս կարգին, այս կարգին, նա պոմբ։ Հա։ Ու իրա հետ այդ անդեր բանից օգնել։ Ճոգի պրոբլեմ։ Հա, բայց այդտեղ քու պարագայումը դες պրոբլեմ չեմ տեսնի, ախպեր ջան։ Ամեն ինչ նորմալ է։ Բայց եթե կուզես, քեզ կրնանք տեղ կրեմ, ավելի հանգիստ կերնի, ավելի Չէ, չէ, նորմալ Բժիշկ ջան, չէ։ կերնի։ Պրոբլեմը այդ չէ։ Հա։ Պրոբլեմը այն է, որ բժիշկ ջան, ես շատ կսիրեմ սուտ խոսալ։ Դե դու սարի ինչ որտեղ լագոստեղից չուդերա, չուդերա։ Dante թիվայա Իմ ճանապարհը տանում, ես ինչ ես տանում։ Ախտի, Ինչ է։ Էս տնտեսորն են, ինչ տնես։ Կնգա շալվար չէ, ռաբոչի շալվար, դե կհագնես։ Հա։ Էս էլ Ազիզ ջան, տաքսի պիտի եռե, կհագնես, մենակ ես Ազիզ ջան, հանկարծ չմրսիս։ Հա, մենակ դու ինձ իսա թե հիմի քանի օր կտևէ էդ քու կամանդիրովկեդ, Ազիզ ջան։ 7 օր, պատալոց 8 օր, հա։ Էդ ու տասես։ Պատալոկին։ Հնչի։ Կուզեմ հասկանամ, էդ 8 օրը շատ է թե քիչ։ Բա։ Աղջի, քեզի տուլտուլական պահես, եղա՞։ Անպայման մեռնեմ կյանքից։ Դու արխեին ապահով գնա։ Իտնա պատա ետամ ու դու տունը տղա մղա տղամարդ բերես, հա։ Հիսուս Քրիստոս։ Բացառված է, մեռնեմ կյանքիդ։ Դու ինձ ո՞ւմ տեղն ես դրել։ Չէ։ Ապահովության համար այ ետանք ես դու փորից վրա մի հատ տրակտոր նկարեմ։ Ինչ։ Կոմբայն։ Յա։ Յա, քեզի տոմբոլոֆիա, անցի սպալնի ես էդ վեցը։ Անցի։ Ու թող հանգած, էդ կոմբայնի վրա այդ մեր մասեն փանգած պասի երբո եկա։ Էդ վաղ տեսնի։ Դե գնա։ Արվեստանոց անցնենք։ Հա, արվեստանոց գնա։ Բռնի վայրենի կոմբայնավար։ Տնե վերջի դու էլ։ Ալո։ Բարև Ստյոպա ջան։ Շուտը արի մեր տուն ազիս։ Տրանսպորտս շահագործման կարիք ունի։ Հա, մեռնեմ քեզի, վռաս, ցիլիկի պես թռար եկար։ Կես գիշերին ես ու յարս միասին նստած էինք, մեզ հսկում էր վառ լուսին, խոսում էինք մեր լավ ու վատ օրերից, և մերթ ընդ մերթ համբույր քաղում իրարից, խոսում էինք մեր լավ ու վատ օրերից, և մերթ ընդ մերթ համբույր քաղում իրարից։ Վայ, մամա ջան։ Ինչ է։ Հəmə էս քարտը մտիկ կար։ Ըսիկ մտիկ կար։ Լավ քարտ չէ։ Չէ։ Յա։ Պետք է արտառոց իրադարձություն տեղի ունենա, այստեղ կատարվի։ Հա, թող տեղի ունենա, է։ Ինչ թե մարդս կու գա։ Ու, մարդը պիտի գա։ Հա։ Ուր ենք տեսնել մանացե։ Պրծա որ այսօր պիտի գա։ Այսօր պիտի գա խայտառակ կեղրի։ Խայտառակը չկեղնի։ Կոմբայնը ջնջվել է։ Ինչ կոմբայն։ Փորիս։ Ա, դու էլ, ես թազա կոմբայն եմ կնկարեմ, մարդը դե ինչ կհիշե, ինչ խեր նկարել, թազա եմ կնկարեմ, կաստի կերտը այ մարդը։ Օրեկավ տեսավ չկա, չէ, արնահեղություն կեղնի։ Դոքսեմ թազա նկարեմ, գնաս պալի, կամ կնկարեմ էլի։ Արվեստանոց է այստեղ։ Հա, արվեստանոց։ Ձեզի թողնի սաղորը նկարչությամբ զբաղվիք։ Հələ подожди։ Դու ով ես, ինգեր։ Արտի ես եմ։ Իպրտի երկի երկի չճանչի։ Արտի, հրտիսա, իմ բացատրության ժամանակ։ Դենա այստեղ Արտառոց դեպքեր կատարվել են, թե չէ։ Էդիկ, եղել է։ Չէ, ազիզ ջան, չէ, մեռնեմ կյանքիդ։ Կոմբայնը տեղում կանգնած մնացել է, մասերները չեն պակսել։ Ճիշտ ասես։ Ահա, ահա, մեռնեմ քեզ։ Բայց նայեմ։ Ստեղ տղա։ Հա։ Չէ, արվեստանոց։ Չէ, ստեղ բայց։ Ախտի, մտես, ադե, ադե, Արտառոց։ Դեպք եղել է, ճիշտ է, կոմբայնը տեղում է, մեն տուտով խոդ են ուրա։ Անասունները սոված էին։ Գեղացիք եկան, տուկով խոդերը տարան, խոսոված պես չջարդեն այդ անասունները։ Ձի, էստեղի ախտի։ Էն մարդն առավոտից եկե, այնտեղ վեր են գե, էն արագիլ այնտեղ է քնած։ Էս էլ ստեղ է քնած։ Արտուշիկ։ Արտուշիկ։ Ույ, քսեմ Արտուշիկ։ Աշոտիկ։ Աշոտիկ։ Դա ինչ է։ Հեչ մեկը չի պատկերացնի, թե այսօր ինչ օր է։ Աշոտիկ։ Մա, դու ես։ Հա, հա, ել, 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 հակի մեռնեմ կյանքիդ, ել, հակի շունդ երա, շունդ երա։ Այսօր իմ հանգստյանս օրն է, շաբաթ է, թող քնեմ էլի։ Քա տղա, դուք կպատկերացնեք այսօր ինչ օր է։ 1000 հատ գործ ունենք։ Ես գործ չունեմ։ Վայ, կսե գործ չունեմ։ Գոնե դու պատկերացնես թե այսօր ինչ օր է։ Այսօր հարսնիքի օրն է։ Հարսնիքի գործ է։ Հա, հա, ել, ել, ազ։ Հարսնիքը ճորտատիրական լուծ է, լուծ։ Տոշնի բերող արագիլի ես քաշել։ Ինչի՞։ Էդ բերող արագիլս ինչ կեներ։ Մենակ քեզի բերեց, դառավ պատը ու խռաց մինչև այսօր, Ազիզ ջան։ Ել, ել հակի, ել հակի կամբե շունդ երա։ Էն մարդն եք էնդեղ է, դες շունդ երա քեզի կսեմ էլ։ Ո, ինչ մարդի։ Պապդ։ Պապն է չի եկի։ Եկել որ Ազիզ ջան քեզի մեծանա օրհնություն պիտի տա։ Ել, ել շունդ երա ժամանակ չկա քեզի։ Դե պապը։ Ել, ել հակի։ Պապը։ Ել շունդ երա։ Դո կերցեք։ Քայ մարդը կսեմ դե վեր են գաց։ Դո պապը։ Խայդարակ կենի, Պապը դե դեմը։ ասպացել կուտա լաբարոշ։ Շունդ երա, շունդ երա ժամանակ չկա։ Քերը, քերը։ Ոյ։ Դե տալի մոտ ես, էլի որ արագիլը տեմորը մի երեսը պատները ու շուրջը գա։ Պապի դեմը դոմինոն լիզ թող փռտե անեգա ես։ Տոմիկ մի քիլի թուշի, խորոդին պակնանոշի։ Պապ! Տոմիկ մի քիլի թուշի, խորոդին պակնանոշի։ Էս վսև քարեն ուրա։ Այ տղա, նարդե չմ խաղա։ Բես ինչ ես ոնք։ Տեղի։ Տեղը լավ չես, պապ։ Ո, շատ էլ լավ եմ, թու, թու, թու։ Թու, թու, թու։ Թու, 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 կսեմ պապս լավ է, հա։ Ինչ տեղ է։ Էս լե պալա Վիագրայի։ Ի։ Վիագրա։ Դա չի տեղի կսին։ Հապը, չէ, էսպես տարբեր, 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 չէ, շարե։ Ա, հա, հիմի կսին։ Էս լե պալա, էս իրեք հատ կտեսնիս, չէ, առանձին տրուկ։ Է։ Էս լե պալա ազատ տղեկ ու հմարի։ Յա, որ ինչ չի անում։ Էս լե գխմին ուրբաթ, Է։ Էս լե գխմին շաբաթ, Է։ Էս մեկ լե կիրակի։ Հրանին են երկու երկուսն ու շարել ես։ Էս վեց հատ պալա։ Է, ում համար է, դի ինչի համար է։ Էս վեց հատ լի ջահել, սիրահարված, յար ունեցող տղեկ ու հմարի։ Որ ինչ պիտի անեն սանք։ Երկուսը։ Սա։ Էս երկուսն է գխմին ուրբաթ։ Է։ Էս երկուսն է գխմին շաբաթ։ Է։ Էս երկուսն է պալա գխմին կիրակի։ Ռեն, վեդրոմոր լցել ես, դի ում համար է, ինչ է կանում։ Էս լե 12 հատ է։ Է, ում համար է։ Քզի պես նորապսակ պալեկու հմարի։ Հա։ Չորս հատը ուրբաթ, հա, չորս հատը շաբաթ, չորս հատը կիրակի։ Ա, ինչի կսես այ տղա։ Լսի։ Էս մեկ լե հունվար։ Է։ Էս մեկ լե փետրվար։ Էս մեկ լե մարտ։ Էս մեկ լե ապրիլ։ Հասկացանք։ Էս մեկ լե մայիս։ Հասկացանք։ Էս մեկ լե հունիս։ Հասկացանք։ Էս մեկ լե հուլիս։ Հուլիս, Էս մեկ լե հուլիս։ օգոստոս։ Օգոստոս, հա։ Յա, յա, չկչվաս այդ տղա, բայ։ Պապ։ Հա։ Հəbə քեզ պես տղեկի համար քանի հատ է Վիագրա պետք։ 600 հատ։ Կուզիս պապին Վիագրայով վաննա նստեցուր պալա։ Մեռել կսառնա։ Չէ, չի սառնա։ Հուշեղ էսի չլավ աղջկա նկարները։ Բա դու դետս է, ոյ։ Շակերան է։ Չլավ է։ Իդրումանը երեխեքը դարձել սովի։ Բա դու ճիշտ է, որ մարդիկ կամ դրախտ կգնին, կամ դժոխք մեռնելուց հետո։ Դասեր կարդալ, այո։ Չեմ կարդա, մինչև չսես։ Չէ, ճիշտ չէ, Մուշեղ ջան։ Մարդ մեռնելուց հետո կլինի աներանց տունն է։ Դե որտեղ է։ Դե դժոխքի ու դրախտի մեջտեղն է։ Հերիք չէ, երեխու հետ հիմա բաների մասին խոսիս։ Դու բան ու գործ չունիս։ Ունիմ, գործ էլ ունիմ։ Բայց մի երեխուն ինչ բացատրենք, թե մենք սպալին ինչ կինենք։ Գործ չէ, երեխուն կշեղեմ։ Մուշեղ ջան։ Հա։ Այ, բաբա, մեռնի կյանքի թելերի մեջտեղի հատվածի մեջ էր, Մուշեղ ջան։ Գնա կանի լուսամուտի մոտը, ինչքան ոտքից գալող սև հագած մարդ տեսար, ամեն մարդու համար 10 դոլար փող կտամ։ Լավ է։ Ցենտր է։ Ցենտր է, դե գնա, լագո, լուսամուտի ցենտրը կանի, գնա։ Բա, մի հոգի անցավ, 10 դոլար։ Մի հոգի էլ անցավ, սիգել քեզի 20 դոլար։ Բա, քաշվար, մեռել կբերեն։ Մեծ պալին վրես 300 դոլար փող ելավ լագոտ։ Ապա էն օրը գիտես ինչ արեցի։ Մի հատ CD ստերեո պլեյեր, հա, ծախեցի մի հատ խոլ մարդու վրա։ Չէ, տղա, էն օրը մեր խանութը մի մարդը եկավ, ոչ թև ունի, ոչ որ, լրիվ ինվալիդ, գիտես։ Ու գիտես ինչ եմ ծախել դու։ Դա ֆուտբոլի գնդակ, դա մի դաշտի տենիսի ռակետկա։ Վայ, բալի տղա, բալուս։ Լավ, լավ, գիտես։ Կյանք, մեր կյանք։ Սերոժիկ, դու ես։ Այսին, ինչ ես ծախել։ Մի հատ ստերեո CD պլեյեր ծախել եմ խուլ մարդու վրա։ Դե ես այն օրը գիտես ինչ եմ ծախել։ Կուկու։ Կուկու։ Ինչ։ Ցցիս։ Ինչ կուկու։ Կուկու, քանի փոքրիկ ձագ ունես դու, կուկու։ Կուկուշկա ժամացույց եմ ծախել։ Ա, դրա մեջ ինչ կա։ Այ։ Մի շոկ մեկ կարի։ Էդ կուկու, ինչ է դուք։ Դե, շատ կծանձ։ Գնա, գնա, հանգիստ։ Դամետ, դամետ չենք։ Արի մենք էլ մենք էլ յացակ։ Գնա, գնա, այսօր կարի դա։ Հանգիստ, հա։ Է։ Էս բալիկ չկա։ Էս բալիկ է, սուրա։ Էս գնա դուք է փախակ, է։ Բալիկ, էլե մադս մտնել։ Դուրը բացի։ Էլի բալիկ։ Բալիկ, էլի մնաց, կգաս մոզը, հա։ Էլի, ես մի զուգ ես կերնում։ Չէ, էտամ կգաս կերնում, թե դուրս է գնամ։ Օֆիկ։ Օֆիկ։ Օֆելիա։ Դե։ Դե։ Ու ես քեզ ասում եմ, որ վաղը չէ, մյուս օրը անպայման ամենալավագույն ռեստորանն ենք գնալու։ Ջանիկս, ես քեզ խոսում եմ։ Որովհետև սա արդեն ինձ համար անհարիր է, էլի, այսպես պայմաններում գալ վեր ընկնել։ Բայց դա ինձ համար լավ է։ Դա շատ հաճելի է, հասկանալի է, բայց ամեն դեպքում ես Ինչ է եղել այդ տղա։ Այդ տղա չլսեցիր, դավայ ստի։ Ես կպցել ես արդեն։ Յո։ Ես իշնամի։ Հələ ոյ ես քո, հələ քո հետ չեմ, հələ չհասկցան։ Դավայ ստի գնաս։ Է։ Ես տեղ պիտի նստեմ։ Ուրիշ տեղ չկա նստել։ Չէ, ստեղ պիտի նստեմ։ Հա։ Դավայ ստի։ Կարող եմ մի բան երկու անգամ կամ երեք անգամ ասեմ։ Լդուրը։ Ես գնալ միշտ։ Դու ես խփում մերը։ Դու կանի գեսե։ Բալիկը տա տուն է տան։ Աննամուս մարդ։ Է։ Սակեմ նամուսը։ Տեսնում եմ ալը բացվեց, կսպասեմ։ Վար։ Վար։ Իցի։ Վար։ Դու չես էլ էտեղ։ Դու խեղակ չես ացավը տանի։ Դու իչի վար։ Դու խայդարակ կայակ չի, դու իչի վար չես։ Ես ասիսորովը չես էլ էտեղ։ Հա։ Ինչ ես ո՞րը տանի։ Ես վաջան։ Ինչ է։ Ասը ուրա։ Առաջ օրը ինձ հարցնում ես, սա ուրա։ Յա։ Քավայ, ինչ ես անել այդտեղ ջանքիրանը տեղ։ Ես այնտեղ տեղ եմ սարքել։ Դու ես չեմ անել, ինքն էլ չես անել, ես չեմ մի անել։ Աղջիկ ջան, ինչ ես էլ այդտեղ։ Դու ինչի, դու ինչի աղջիկ ես։ Ինչի աղջիկ ջան, ինչի։ Ինչի, բա, մարդ կանչե թող կա բան։ Սերժ։ Սկարակ կերնի։ Ադի հարցեր անցա։ Արի, արի։ Աղերում է, տեսարել է, տղա ջան, մեղրի պապան, ախ, գերի ցավը տալ, էս, էսի մենակ թողի, Հա, հարցը սուր, Քեզի հազար ասեցի, հազար անգամ ասեցի, ուրող Վալոդի աղջիկան չուզես։ Հերը քուրի աղջիկ եկը դռնի։ Մարտիկ, Դու ինչի վար, այ։ Մարտիկ ջան, աղջիկ ջան, արի, արի, պապա կանչիկ, արի։ Ընձի լսի, պապային լսի։ Արի։ Տղես քեզի բան պտի ցույց տա։ Դու ես ասիսորով, դու ինչի վար։ Ինչի վար։ Դու մեզ գնա տերդերի կանչե։ Հələ գնա տերդերի սակայն։ Մտեր օրը կանչել։ Դու լա, ռագատո զարգեմ դու վար, ինչի վար քեզ։ Եկա, եկա, Վարի տեսանք նորից, կհիշեմ առավոտ արթուն քեզի կարգեցի։ Հա, կարգեցի։ Կարգեցի։ Էդի ջղաղոտեցիր, էդի ջղաղոտեցիր, որ հարսը թռա մոտը։ Հարսը, ուր է հարսը։ Աման, Հիսուս քեզ Քրիստոս, սատանա ես աղջիկը։ Դե ժամ է բացատրե սա հիշտի։ Դե սա թող հիշտի։ Դստիղս ներքև եկուր։ Արի, արի, աղջիկս եկուր։ Արի, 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 դստիղս իջի ներքև։ Քեշիկս է միջի։ Չեմ իստի։ Ինչ։ Թոր գիտենաս, իժնից պտի քեզի պլնեն ու գիշտիս։ Ինչու՞ չէ, գիշնի։ Մոռացիր սթրեսը, մի կողմ դիր արվածություն, այստեղ միայն հումորն է ու ազատությունը։ Պարեր, երգեր ու էй տեխնիկա, մեր ալիքում չկա դատարկ պոլիտիկա։ Yeah, only real vibes։ Այս ալիքում ծիծաղն է թագավորում, այստեղ ամեն մեկն իր տեղն է գրում։ Մենք ընտանիք ենք մեծ ու միասին, ծպտիկն է մեր գլխավորն ու թանկագին։ Ուղեղդ մարզիր խելացի խաղերով, օրդ լցրու թույն անեկդոտներով։ Այստեղ ձանձրույթը տեղ ու հասցե չունի, ով մեզ հետ է դխրություն չի տեսնի։ Never boring, always growing, առանց վատ լուրի, առանց ավելորդ բառի։ Մենակ պոզիտիվն է, այստեղ գալարվում բարի։ Really energy. Մայ ժպիտներ, no politics, I fix studio, սա քո նոր աշխարհն է, հետևիր ես ու մնա բարձունքում։ Peace out.